Հանելուկ լուծող թագավորի աղջիկը, ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մի ծեր մարդ կար, 3 տղա ուներ, երրորդի անունը Անխելք Իվան էր։ Այդ ժամանակ էլ մի ուրիշ թագավոր կար, սա էլ մի աղջիկ ուներ։ Այս աղջիկը մի օր իր հորն ասաց. «Հայրիկ, ինչ դժվար հանելուկ լինի կգտնեմ, թույլ տուր, ասաց, երկրիդ իմաստունները գան, ում հանելուկը հանեմ, գլուխը կտրեմ, ումն էլ չհանեմ, հետն ամուսնանամ»։ Տեղն ու տեղը թագավորը հրաման տվեց, շատ շատերը եկան, գլուխները թողնում ու գնում էին։ Թագավորի աղջիկը հանելուկը գտնում էր։ Անխելք Իվանը հորն ասաց. «Այ հեր, օրհնիր ինձ, գնում եմ թագավորի դուռը հանելուկ ասեմ»։ «Ուր, այ Անխելք, գլխիդ ցավը բռնել է ինչ է»։ «Օրհնես, գնալու եմ, չօրհնես, մեկա գնալու եմ»։ Հայրը օրհնեց որդուն։ Անխելք Իվանը ճամփա ընկավ, ճամփին տեսավ մի արդ, արդի մեջ մի ձի, ձիուն մտրակով քշեց, որ արդը տրորի ու մտքի մեջ ասաց. «Այ քեզ հանելուկ»։ Ճամփեն շարունակեց, մի օձ էլ տեսավ, քարով տվեց օձին սպանեց ու մտքում ասաց. «Էս էլ քեզ մի ուրիշ հանելուկ»։ Եկավ թագավորի մոտ, ներս թողեցին, որ հանելուկն ասի։ Ասաց. «Գալիս ճամփին մի բարի բան տեսա, էդ բարու մեջ բարին տեսա, վերցրի բարով բարին բարուց ջոկեցի ու դուրս քշեցի, բարին բարուց բարու միջից հեռու փախավ»։ Թագավորի աղջիկը գիրքը ձեռքն առավ, նայեց, էդ հանելուկը չգտավ, պատասխանը որ չգտավ, հորն ասաց. «Հայրիկ, հիմա գլուխս ցավում է, մտքերս խառնվում են, հանելուկը վաղը կհանեմ»։ Դե հետաձգեցին։ Անխելք Իվանին տարան մի սենյակ, թագավորի աղջիկն իր հավատարիմ աղախիններից մեկին ուղարկեց Անխելք Իվանի մոտ։ Գնա ասավ, հարցրու, իմացիր, թե էդ ինչ հանելուկ է, ոսկի, արծաթ, ինչ որ ուզի, տուր, թող ասի։ Անխելք Իվանը նստած չիբուխ էր քաշում, երբ աղախինը դուռը ծեծեց։ Դուռը բացեց, ներս մտավ, ոսկի արծաթ խոստացավ ու հանելուկը հարցրեց։ Անխելքն ասավ. «Փողն ինչիս է պետք, ինքս էլ ունեմ, թող թագավորի աղջիկը գա ամբողջ գիշերը իմ սենյակում կանգնի, հանելուկը կասեմ»։ Թագավորի աղջիկը համաձայնեց, եկավ գիշերը կանգնեց ու չքնեց։ Անխելք Իվանը առավոտյան ասաց, որ ինքը ձին արտից դուրս է արել, էդպես թագավորի աղջիկը հանելուկը հանեց։ Անխելք Իվանը երկրորդ հանելուկն առաջարկեց։ Գալիս ճամփին չարը տեսա, վերցրի չարին, չարով խփեցի, չարը չարով սպանեցի։ Թագավորի աղջիկը նորից գիրքը ձեռքն առավ, էլի պատասխանը չգտավ ու մինչև առավոտ ժամանակ խնդրեց։ Իրիկունը աղախինին ուղարկեց Անխելք Իվանի մոտ, որ պատասխանը բերի։ «Փող խոստացիր», ասավ։ «Փողն ինչիս է պետք, ինքս էլ ունեմ», պատասխանեց Անխելք Իվանը։ «Թող թագավորի աղջիկը գա, գիշերը անքուն կանգնի, հանելուկը կասեմ»։ Աղջիկը համաձայնեց, գիշերը չքնեց ու հանելուկի պատասխանը իմացավ, որ Իվանը ճամփին քարով օձ է սպանել։ Բայց երրորդ հանելուկը Անխելք Իվանն էլ էդպես չասաց, կանչել տվեց մեծամեծերին ու նրանց մոտ հարցրեց. «Էն ինչն է ինչը,
որ խելքով չես գտնում, փողով չես գտնում, գիշերն անքուն կանգնում ես, առավոտը գտնում ես։ Թագավորի աղջիկը էս հանելուկն էլ չկարողացավ հանել, նորից իրիկունը Իվանին խնդրեց, ոսկի արծաթ խոստացավ, ուզեց ետ ճամփի փող տալ, բայց իզուր։ Ստիպված գիշերն անքուն լուսացնում է, Իվանն առավոտն ասում է, որ հանելուկը թագավորի աղջկա մասին է։ Հիմա թագավորի աղջիկը պատասխանը չասի չի լինի, ասի չի լինի, կիմանան, թե մյուս հանելուկները ոնց է անխելք Իվանից դուրս քաշել։ Վերջը ասաց չգիտեմ։ Չգիտես, դե կեր ու խմիր, հարսանիք արա։ Անխելք Իվանը պսակվեց թագավորի աղջկա հետ, սկսեցին իրար հետ ապրել, ողջ առողջ կյանք քաշել ու մինչև օրս էլ կան։